Angularin yerortasaram das chors. My, her, his name is. Իմ նրա անունը է. My նշանակում է իմ, her եւ his նշանակում են նրա. Her ասում ենք, երբ խոսում ենք աղջկա մասին, his ասում ենք, երբ խոսում ենք տղայի մասին. Name-ը արդեն գիտենք, անունն է, իսկ is-ը օժանդակ բան է. Արտահայտությունը լինում է այսպես. My name is, her name is, կամ his name is. My name is Anne. Իմ անունը Աննա է. I am 9. Ես 9 տարեկան եմ. His name is Pete. Նրա անունը Pete է. He is 6. Նա 6 տարեկան է. His name is Ben. Նրա անունը Ben է. He is 10. Նա 10 տարեկան է. Her name is Pam. Նրա անունը Pam է. She is 7. Նա 7 տարեկան է. Վարժություն 2-ն առաջարկում է, որ յուրաքանչյուր աշակերտ նկարագրի իր կողքին նստած աշակերտին. This is my, his, her. Սա իմ, նրա, ինչ-որ առարկան է կամ ինչ-որ անձ է. This is նշանակում է սա է, my, իմ, his եւ her արդեն անցանք, նրա, his-ը տղայի համար, her-ը աղջկա. This is my mother. Սա իմ մայրն է. Her name is Mary. Նրա անունը Mary է. This is my father. His name is Robert. Սա իմ հայրն է. Նրա անունը Robert է. This is my sister. Her name is Kitty. Սա իմ քույրն է. Նրա անունը Kitty է. My name is Tom. Իմ անունը Tom է. This is my brother. His name is Sam. Սա իմ եղբայրն է, նրա անունը Սեմ է։ Վարժություն 4. Վարժություն 4-ը առաջարկում է ըստ նկարների պատմել տեքստը։ This is my brother. Սա իմ եղբայրն է։ This is my pencil. Սա իմ մատիտն է։ This is my ball. Սա իմ գնդակն է։ This is my copybook. Սա իմ պետերն է. This is her sister. Սա նրա քույրն է. This is her bag. Սա նրա պայուսակն է. This is her ball. Սա նրա գնդակն է. This is his brother. Սա նրա եղբայրն է. This is his pen. Սա նրա գրիչն է. This is his book. Սա նրա գիրքն է. This is his bag. Սա նրա պայուսակն է. Բեկետն առաջարկում է նայել նկարներին եւ անվանել դրանք։ Մոդելում տրված է this is his կամ her. Սա նրա։ This is his bag. This is her pencil. This is his ball. This is her copybook. This is his case, this is her ball.